3 մայիսի 9-ին դեպետ գետն ընկնելու հետևանքով մահացել է հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնել էին, որ հաղորդավարուհին գետն ընկել ռետինե նավակով նավարկելիս։ Ռաֆթինգին Armenia Edge-ի տեղեկանում ենք, որ մայիսի 7-ից սկսած դեպետ գետում ռաֆթերն արգելված է եղել։ Հայտարարության մեջ մասնավորապես գրված է եղել, որ մայիսի 7-ից անժամ գետ դադարեցրել են ռաֆտելը դեպետ գետում, հորդառատ անձրևների պատճառով դեպետ գետի վարարման հետևանքով չենք կարող ռաֆտել, քանի որ վտանգավորության աստիճանը բարձր է եւ անթույլատրելի է սկսնակների համար։ Ելնելով իրավիճակից ներողություն ենք խնդրում մեր շատ սիրելի ռաֆտինգասերներից, որ չենք կարողանում այս օրերին մատուցել ռաֆտինգ ծառայություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։